Ես հիմա հայտարում եմ, այսպես շարունակվեց Հայաստանն ընկնելու շրջափակման մեջ։ Սա մարդիկ ո՞նց չեն տեսնում, ես չեմ հասկանում։ Որպես Հայաստանի Հանրապետության անկախ քաղաքացի, պահանջում եմ, որ մի հատ Արամ Սարգսյան մեզ բացահայտի։ Մեզ համար բացահայտի, ի վերջո, Վազգեն Սարգսյանն այդ օրը առավոտը ում հետ էր հանդիպում։ Լավ, մեզ չեն սիրում, ինձ չեն սիրում։ Ինձ էլ քան մարդ կա, որ սիրում է։ Ինձ իրանց սերը պետք չէ։ Ես նորից եմ ասում, ես պիտի լինեմ ամենադաժան պահանջկոտ ղեկավարներից մեկը մեր երկրում։ Բակահապետանի ընտրությունների են գնում երկու պարով, ծափուցի ծաղով։ Ամոթ չեն կանում մենք, մենք ցնդել ենք լրիվ։ Արայք Քարությունյանը երեկ հայտարարում էր, որ այսօր վերջնականապես կորոշվի Արցախի կարգավիճակն ու ապագան։ Որոշվել է։